Ընդհանուր գնահատմամբ կարելի ասել, որ 2022 թվականի պետական բյուջեի ծրագիրը բավականին հավակնոտ է, և կառավարության միջնաժամկետ ծախսերի ծրագրի համեմատ ենթադրում է տնտեսական աճի և ներուժի էական ավելացում, արագացում ըստ էության։ Այսպես, տնտեսության ներուժի ավելացման ուղղվածը կառավարության հնգամյա ծրագրով նպատակադրված տնտեսական թիրախների ներքո և սպասվող արտաքին տնտեսական բարենպաստ զարգացումների պայմաններում 2022 թվականի համար նախանշվել է տնտեսական աճի 7% ցուցանիշ։ Հարկ է նշել, որ 2022 թվականի համար նախանշված բարձր տնտեսական աճի հիմքում ընկած են մեծածավալ պետական ներդրումների իրականացումը ենթակառուցվածներում և մարդկային կապիտալի զարգացման ուղղված ոլորտներում, ինչպես նաև տնտեսության արտանելի հատվածների խթանման ուղղված միջոցառումներն են նորարված, որոնք կնպաստեն երկրի մրցունակության և ընդհանուր արտադրողականության բարձրացմանը։ Ընդ որում, վերջինս ևս մեծապես կախված կլինի կառավարության կողմից ենթակառուցվածներում խոշոր պետական ներդրումների ծրագրված համամասնությունների ապահովումից, ինչպես նաև արտաքին աշխարհում սպասվող դրական զարգացումների ընթացքից։ 2022 թվականին կշարունակվի համախառն պահանջարկի արագ վերականգնումը, պայմանավորված թե ներքին և թե արտաքին պահանջարկի աճերով։ Ընդ որում, ի տարբերություն 2021 թվականի ներքին պահանջարկի աճը դիտարկվող ժամանակահատվածում պայմանավորված կլինի կառավարության կողմից ներդրումների խթանման քաղաքականության ներքո, ինչպես պետական, այնպես էլ մասնավոր ներդրումների բարձր աճերով։ Ուստի տնտեսական ներուժի վրա ազդեցության տեսակետից կարևոր ենք համարում ներդրումների խրախուսման և արտանման խթանման ուղղությամբ նախատեսված միջոցառումը և գործողությունների առավել հստակ նկարագրումն ու քննարկումը բյուջեի ծրագրի շրջանակներում։